Այժմ մենք մեր գործունեության մի նոր փուլ ենք մտել, բոլորս հիշում ենք մարդի 16-ի մեր հայտնի հանրահավաք երթը և դրա հաջորդող օրերին ամիջապես մի քանի օր հետո բոլորս տեղեկացանք, որ որոշում ընդունվեց արդարադ ընտրություններ անցկացնելու։ Այդ ժամանակ էլ մենք բարձրացանել էինք, ասելով, որ այդ որոշումը ուղղակի կապ ունի մեր սկսած պայքարի հետ, որովհետև հակառակորդը նկատել էր, թե մեր ընթացքը դեպի ուր կարող էր դանել, և նրանց հաջողվեց արդարադ ընտրություններ կազմակերպելով խափանել, ժամանակավորապես խափանել մեր ընթացքը։ Սակայն օրին մենք որոշեցինք անպայման մասնակցել ընտրություններին, հնարավորություն տալով մեր ժողովրդին հեշտացնելու մեր ազատագրական պայքարի ընթացքը, այսինքն բոլորի համար պարզ էր, որ երբ մենք մտնեինք ազգային ժողով, այդ ամբիոնը լիարժեք օգտագործելով, պիտի փորձենք խթանել ժողովրդի համախմբումը մոբիլիզացիան և լցնել հրապարակները, հասնելու մեր նպատակին։ Դժբախտաբար մեր ժողովրդի քիդագից շերտի մեծ մասը կարծես հերու մնաց այս ընտրությունների մասնակցելուց, և բնականաբար, որ այն թվերը, որ այսօր հայտարարել են մեր քաղաքական ուժի հավաքած թվերի իբրև թե մոտ 20,000 են, վստահաբար դա չի, ես վստահ եմ, որ մի քանի անգամ ավել է իրականությունը, սակայն մեր ակնկալիքը դա չէր, և այդ մասին մենք բարձրացանել էինք, ասելով, որ գիտենք ինչպիսի ընդրական գործող համակարգի հետ գործ ունենք, ինչպիսի գեղձարար համակարգի հետ գործ ունենք, ապա առնվազն պետք է մեր ցայները 10%-ը պետք է 10%-ից ավելին պետք է լիներ, որ նրանք չկարողանային մեր մուտքը թույլ տալ ազգային ժողովից։ Դժբախտաբար, ինչպես ասեցի, գիտագիտ շերտը չսևերվեց բևերի շուրջ, և այսօր ունենք այն, ինչ ունենք։ Սակայն, քանի որ այսօր ամփոփիչ ասուլիսով ենք հանդես գալիս, ինչպես մեր հայտարարությունում ասվեց, մենք մեր պայքարը շարունակում ենք, մեր ժողովրդին հորդորում ենք պատրաստվել քաղաքական սարդարապատի, որի միջոցով վերջապես պիտի հաջողենք մեր ծրագիրը կյանքի կոչելու, կարճաժամկետ մասնավորապես նկատի ունենք ժամանակավոր կառավարության ձևավորում, անցումային դրամապանությամբ ծրագիր հստակ երկիրը ճգնաժամից դուրս բերելու, և նոր դրանից հետո կարելի է խոսել ընտրությունների, արդարադ ընտրությունների մասին։ Եվ առիթից օգտվելով ուզում եմ տեղեկացնել մեր ժողովրդին, որ 5 տասնյակից ավելի գործող գրասենյակներ ունենք այսօր Հայաստանի բոլոր շրջաններում, դա ունենք շնորհիվ մեր ժողովրդի աջակցության, առիթից օգտվելով նաև շնորհակալություն ենք հայտնում մեր ժողովրդին, որ այս ամիսների ընթացքում աջակցել են մեզ, որ մենք կարողանանք որոշ չափով երևալ մեր ժողովրդի աչքին, այդ աջակցությունը հիմնականում սպիրքից ենք մենք ստացել, ոչ բացարձակապես, բայց հիմնականում ես նաև գարանցնացնեի Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայությանը, որը բավականին ակտիվ էր մեզ օժանդակելու հարցում, մեր հորդորն է, որ շարունակե մեզ օժանդակել, և ոչ միայն եղած մեր հնարավորությունները պետք է պահպանենք, մենք պետք է բազմապատկենք մեր ակտիվությունը, և մեր պայքարին պետք է փորձենք շաղախել հնարավորինս մասնակիտացած մոտեցումով շարունակել ազատագրական պայքարը։ Ուստի խնդրեմ սիրելի ժողովուրդ, խնդրում ենք շարունակել մեզ աջակցել, որ մենք ավելի մեծ թափով, նոր ոգով, նոր շունչով մեր պայքարը շարունակենք, ինչպես բազմաթիվ անգամ հայտարարել ենք, մեր պայքարը անգասելի է, բևերը քաղապար է, այդ քաղապարը գասեցնել հնարավոր չի, և առաջիկա մեր անելիքներին, թե երբ է լինելու հանրահավաք, երբ է լինելու շրջանային հավաքներ կամ այլ միջոցառումներ, մենք այժմ պլանավորման փուլում ենք գտնվում, մենք կդեղեկացնենք մեր ժողովրդին, հորդորում ենք Սփյուռքում ապրող, թե հայրենապնակ մեր հայությանը դոկորվեն լավատեսությամբ,
Եվ ինչքան էլ որ իրավիճակը փորձի ուսադրել շատերին, մենք այս վիճակից մեր ժողովրդին դուրս ենք բերելու։ Շնորհակալություն։